Պողոսարակելի թուղթը եփեսացիներին, գլուխ 4-րդ. Բայց մեզնից յուրաքանչյուրին տրված է շնոր ըստ Քրիստոսի պարգևած չափի, դրա համար էլ ասում է, ելավ բարձունքը, գերիների բազմություն գերեվարեց և մարդկանց պարգևներ տվեց. Ելավն ինչ է, եթե ոչ այն, որ իջավ նախ երկրի ստորին կողմը, նա որ իջավ նույն ինքն է, որ բարձրացավ երկինքներից ավելի վեր, որպեսզի լցնի ամբողջ տիեզերքը, նա շնոր տվեց ոմանց լինելու առաքելներ, ոմանց մարգարեներ, ոմանց ավետարանիչներ, ոմանց հովիվներ և ուսուցիչներ հաստատելու համար սրբերին իրենց պաշտոնի կատարման մեջ, իր շինություն Քրիստոսի մարմնի, մինչև որ մենք բոլորս հասնենք հավատի կատարյալ միությանն ու Աստու որդու ճանաչմանը, կատարյալ մարդու աստիճանին ունենալով ճիշտ Քրիստոսի հասակի չափը. Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Ղուկասին, գլուխ 6-րդ. Եվ երբ լույսը բացվեց, կանչեց իր աշակերտներին և ընտրեց նրանցից 12-ին, որոնց և առաքյալներ անվանեց. Սիմոնին, որին էլ Պետրոս կոչեց, և Անդրեասին, նրա եղբորը Հակոբոսին, Հովաննեսին, Փիլիպոսին, Բարթողեմեոսին, Մատթեոսին, Թովմասին, Ալփիոսի որդի Հակոբոսին, Սիմոնին, նախանձահույս կոչվածին, Հակոբի որդի Հուդային և Իսկարիովտացի Հուդային, որը և մատնիչ եղավ։